Բարևձեզ եթերում օրվա ամփոփումն է, ձեզ հետ է Արփինե Նավասարդյանը։ 18:00 դրությամբ առանձնացրել են հետևյալ լուրերը։ Շենգավիթում նախընտրական քարոզարշավ անցկացնող Նիկոլ Փաշինյանին քննադատած ու նրան ոչ եթերային բառերով դիմաց գործարար Արտակ Ավետիսյանը մեկ ամսով կալանավորվել է։ Այս մասին հայտնում է փաստաբան Ռուբեն Մելիքյանը։ Քննչական կոմիտեն նախորդին հայտնել էր, որ Ավետիսյանը Facebook-յան իր էջում հրապարակված տեսանյութի ընթացքում կատարել է ատելություն, խտրականություն, անհանդուրժողականություն, թշնամանք հրահրելու եւ քարոզելու վերաբերյալ հայտարարություններ։ Նրա նկատմամբ հարուցվել է հանային քրեական հետապնդում քրեական օրենսգրքի 329-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով ատելություն, խտրականություն, անհանդուրժողականություն կամ թշնամանք հրահրելուն կամ քարոզելուն ուղղված հրապարակային խոսքը, ինչպես նաև այդ նպատակով նյութեր կամ առարկաներ տարածելը, հրապարակայնորեն ցուցադրվող ստեղծագործությունների, զանգվածային լրատվության միջոցների կամ տեղեկատվական կամ հաղորդակցական տեխնոլոգիաների օգտագործմամբ։ Փաստաբանը փոխանցել է նաև, որ Ավետիսյանը մեղադրանքը չի ընդունում։ Փաստերի ստուգման հարթակը անկախ դիտորդի թիմի աջակցությամբ գաղտնի նկարահանումներով բացահայտել է, որ Քանաքեռ Զեյթունում թաղապետարանի աշխատակիցները մի շարք խանութների ու սննդի օբյեկտների վրա երբեմն ի հեճուկս վերջիններիս տերերի ցանկությամբ փակցրել են քաղաքացիական պայմանագիր կուսակցության եւ Նիկոլ Փաշինյանի քարոզչապաստառները։ Այս մասին գրել է Դանիել Իոնիսյանը։ Նախ նշենք, որ սա խախտում է ընտրական օրենսգրքի 21-րդ հոդվածի 2-ի առաջին մասի 2-րդ պարբերությունը, որը սահմանում է, որ արգելվում է քարոզչական պաստառների, քարոզչական տպագիր եւ այլ նյութերի տեղադրումը հանրակրթական դպրոցների, հասարակական սննդի եւ առևտրի օբյեկտների, վերելակների, հասարակական տրանսպորտի եւ տաքսի ավտոմոբիլների վրա կամ դրանց ներսում, ապա արձանագրենք, որ համայնքային ծառայողների կողմից աշխատանքային օրը, աշխատանքային ժամին ծառայողական պարտականությունների կատարման փոխարեն նախընտրական քարոզչանյութերի փակցնելը առերևույթ պարունակում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 441-րդ հոդվածով պաշտոնյական դիրքի չարաշահում նախատեսված հանցակազմ, նշել է նա, ապա շարունակել ավելին, քանի որ իրականացրած գաղտնի տեսագրություններում հստակ երևում է, որ որոշ օբյեկտների սեփականատերերը կամ աշխատակիցները չեն աջակցում ՔՊ-ին կամ Նիկոլ Փաշինյանին, դա կարող է վկայել, որ քարոզչական նյութերի տեղադրումը կատարվել է ոչ կամավոր հիմունքներով։ Այդ դեպքում համայնքային ծառայողների արարքը առերևույթ պարունակում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 211-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով նախատեսված հանցակազմ։ Իոնիսյանը հավելել է, որ անկախ դիտորդ դաշինքում արդեն իսկ նախապատրաստում են համապատասխան հաղորդումը, դատախազություն եւ դիմումը կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Ընդդիմադիր Հայաստան դաշինքը փաստահավաք գործունեություն է սկսել անձանց խորհրդարանական ընտրություններին քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին քվեարկել հարկադրելու դեպքերով։ Այս մասին դաշինքը հայտարարություն է տարածել։ Տեղեկություններ են ստացվել, որ պետական եւ ՏԻՄ մարմինների աշխատակիցներին հարկադրում են հունիսի 7-ի ընտրություններում քվեարկել իշխող կուսակցության օգտին, սպառնալով ազատել աշխատանքից։ Այդ գործընթացն առավել արդյունավետ կազմակերպելու եւ վերահսկողության տպավորություն ստեղծելու նպատակով կազմվում են աշխատակիցների ցուցակներ։ Մենք փաստահավաք գործունեություն ենք սկսել, որպեսզի այդ ամենը բացահայտվի ու կանխարգելվի, ասված է հայտարարությունում։ Ահազանգող անձանց խնդրում են հնարավորության դեպքում հավաքել իրավախախտման վերաբերյալ ապացույցներ, սպառնալիքներ հնչեցնող անձանց ինքնությունը բացահայտող տվյալներ, ինչպես նաև տեսաձայնագրող սարքերով արձանագրված տեղեկություններ։ Քաղաքական ուժից ընդգծում են, որ պաշտոնեական դիրքն օգտագործելով ընտրելուն հարկադրելը հանցագործություն է, որի համար նախատեսված է պատիժ 4-ից 8 տարի ժամկետով ազատազրկում։ Հայաստան դաշինքն ընտրողներին հիշեցրել ընտրությունը գաղտնի է, իսկ գաղտնիության խախտումը հանցագործություն։ Ընդգծել են, ոչ ոք իրավունք չունի վերահսկել անձի քվեարկությունը։ Քարոզարշավի ժամանակ որդեկորույս մայրերից մեկը մոտեցել է Նիկոլ Փաշինյանին եւ նախխտել նրան։ Զզվում եմ քեզանից, հանիցվի են օրը, որ ընտրեցի քեզ ուր երեխես, դու 15 երեխա տարար ու կերար վառեցին իմ երեխուն։ Ես 18 տարի երեխա պահեցի, տվեցի ես բանակին, ուր է իմ երեխեն, ինչի տարակ 15 երեխու վառեցիք, իմ երեխեն 12-30 արթուն ա եղել, ինչքանով էիք վստահ, որ վառվել են ու դուրս չեն եկել, որ հաջորդ օրը նման հայտարարություն արեցիք, պատասխան տվեք, թե ուր են այդ 15 երեխաները, ինչի սենց սևավոր դարձրեցիք մեզ։ Ես 2 անգամ ձեզ եմ ընտրել, բայց հանիծվեր այդ օրը դուք իմ երեխայի մահվան պատճառը դարձաք, սպանեցիք 15 երեխային ու այսօր եկել եք ասում եք մանկապարտեզ ենք սարքել, թոշակ ենք բարձրացրել, նշել է քաղաքացին։ Ի պատասխան Գեղարքունիքի մարզում հրդեհի հետևանքով զոհված զինծառայողի մորը Փաշինյանը նշեց, որ գործը հիմա դատարանում է, այնուհետև հորդորեց գնալ ընդդիմության հավաքներին ու այդ ամենն ասել, քանի որ կորպուսի հրամանատարի տեղակալը հիմա անդիմադիր ակտիվիստ է։ Դե լավ տիկին հասկացանք, դրանից հետո կորպուսի հրամանատարը ազատվել է, տասնյակ
պաշտոնյաներ ազատվել են աշխատանքից։ Հիմա դրանք դատվում են, ես հասկանում եմ ծնողների հուզմունքը, բայց ինչի՞ չեք գնում ընդդիմության հավաքներին, կորպուսի հրամանատարի տեղակալը հիմա անդիմադիր ակտիվիստ է։ Ես դրանց եմ ազատել ու վռնդել բանակից, որ իրենց պարտականությունները չեն կատարել։ Թուրքեր մուրքել էր, ստեղ չասեք, այդ կալուգասու վճարված նարատիվները ստեղ չասեք ընդհանրապես, նշել է Փաշինյանը։ Երկու տղամարդ գողություն են կատարել Երևանում գտնվող Բիայնական դամբարանից եւ արժեքավոր գտածոներ տարել, տեղեկությունը հայտնում է Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանությունը։ Ոստիկանությունը Արշակունյաց պողոտայում գտնվող առևտրի կենտրոնին հարակից Բիայնական դամբարանից գողություն կատարելու մասին տեղեկությունը ստացել է ապրիլի 24-ին, նշվել է, որ պատմամշակութային բացառիկ արժեք ներկայացնող իրեր են գողացվել։ Կենտրոնի աշխատանքային ղեկավար Հրաչյա Կամոյանը ոստիկանությանը հայտնել է, որ գողացել են ՄԹԱ-8-րդ դարի գտածոներ, փոքր թաս, որի մեջ եղել է թշնի նշանով գնիկ եւ փականի մաս, ասված է հաղորդագրությունում։ Ըստ հնագիտական պեղումների տվյալների ենթադրվում է, որ դամբարանը պատկանել է բարձրաստիճան ազնվականի կամ զինվորականի, իսկ գողացված առարկաները այդ դարաշրջանի եզակի նմուշներ են։ Իրավապահները օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզել են գողությունը կատարել են երկու տղամարդիկ, որոնցից մեկը 35 տարեկան Երևանի բնակիչ, մյուսը 36 տարեկան Արարատի մարզի Ավշար գյուղի բնակիչ։ Մայիսին նրանք հայտնաբերվել, ձերբակալվել եւ տեղափոխվել են բաժին, որտեղ խոստովանել են արարքը։ Բացատրական աշխատանքի արդյունքում 36-ամյա տղամարդը ներկայացրել է գողոնը։ 16 տարի առաջ մեկնարկած Իրան-Հայաստան բարձրավոլտ 3-րդ գծի շինարարության ավարտի ժամկետները կրկին երկարաձգվել են, տեղեկությունը Սպուտնիկ Արմենիային Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության էներգետիկայի բաժնի պետ Հովհաննես Աբրահամյանն է հայտնել, շեշտելով 400 կՎտ լարման էլեկտրահաղորդման 3-րդ գծի շինարարական աշխատանքները որոշակիորեն դանդաղել են տարածաշրջանային լարվածության պատճառով։ Ներկայում աշխատանքներն ընթացքի մեջ են, հաշվի առնելով Իրանում եւ առհասարակ Մերձավոր Արևելքում վերջին իրադարձությունները, իրանական մեր գործընկերները մի փոքր խնդիր ունեին։ Հիմա կարծես թե իրավիճակը կարգավորվում է եւ ծրագիրն ընթացքի մեջ է։ Իհարկե դա ժամկետների առումով որոշակի ազդեցություն կունենա, բայց նախատեսում ենք աշխատանքներն ավարտել մոտ ապագայում, հաշվի առնելով, որ դրանք արդեն վերսկսվել են, ասաց նա։ Խոսելով շինարարության ներկա փուլի մասին, ՏԿ-ն ներկայացուցիչը մանրամասնեց, որ իրականացվում են հենարանների տեղադրման եւ հաղորդալարերի անցկացման աշխատանքներ, ըստ նրա կարևոր առաջընթաց կա նաեւ ենթակայանների կահավորման հարցում։ Աբրահամյանը վստահեցրեց, որ տարածաշրջանային լարվածության պատճառով դանդաղած աշխատանքները կրկին մտել են ինտենսիվ փուլ։ Աշխատանքները ցածր տեմպերով, բայց շարունակվում էին, իսկ հիմա ավելի ինտենսիվ են ընթանում հենարանների եւ մալուխների անցկացման հետ կապված տարբեր աշխատանքներ դեռևս չեն ավարտվել, սակայն տրանսֆորմատորների տեղադրումը մոտ ապագայում կավարտվի։ Դրանցից մեկն արդեն Հայաստանում է, մյուսը մոտ ժամանակներս կներկրվի, ավելացրեց Աբրահամյանը։ Հարցին արդյոք մինչև տարեվերջ հնարավոր կլինի ավարտին հասցնել նախատեսված ծավալը, Հովհաննես Աբրահամյանը զգուշավոր կանխատեսում արեց, շեշտելով, որ խուսափում է հստակ օր նշելուց, հաշվի առնելով տարածաշրջանային անկայունությունը։ Այնուամենայնիվ նախարարության ներկայացուցիչը հավաստիացրեց, որ ռազմավարական այս օբյեկտի շինարարությունը գտնվում է օրակարգում եւ իրանական կողմի հետ տարվող աշխատանքները միտված են նախագիծը հնարավորինս սեղ ժամկետում եզրափակելուն։ Մայիսի 14-ին ավտովթար է տեղի ունեցել Երևանում ժամը 08:40-ի սահմաններում Թևոսյան փողոցում թիվ 14 հասցեի դիմաց բախվել են Երևանի բնակիչ 55-ամյա Արթուրայի վրաց Nissan X-Trail մակնիշի եւ Տավուշի մարզի բնակիչ 61-ամյա Ռուբենայի վարած Mitsubishi Grandis մակնիշի ավտոմեքենաները, ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով վարորդներից Ռուբենան տեղափոխվել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Վթարի փաստով քննչական բաժնում նախաձեռնել է քրեական վարույթ, ֆոտոլրագրողի տեղեկություններով վարորդներից Արթուր անծառայում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասերից մեկում որպես պայմանագրային զինծառայող։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, կհանդիպենք։